Պատմել եմ ուլտրակոնդիցիոներ սպիտակեղենի համար այս հրաշքի մասին, որ ձեռք եմ բերել Faberlic Home շարքից։ Բալզամ է, սպիտակեղենի համար սենսիտիվն է սա, արտիկուլն է 3856։ Մի փոքր ինֆորմացիայով կիսվեմ, քանի որ շատերդ միգուցե օգտագործում եք, բայց չգիտեք։ Ահա, հիմա ասեմ, որ նուրբ զգայուն մաշկի համար է այն նախատեսված, բարձր տնտեսական, ուրեմն ուլտրակոնդիցիոներ բալզամը լվացքի համար անփոխարինելի հավելում է յուրաքանչյուր լվացման ժամանակ եւ իսկական գտածո զգայուն գրգռվածության եւ ուրեմն ատոպիկ մաշկ ունեցող մարդկանց համար, նամանավանդ երեխաների համար։ Տեսեք, այստեղ նույնիսկ 0+ է, ես դրանց էլ եմ ուշադրություն դարձնում։ Հատուկ լիպիդային, ուրեմն հավելանյութի փափուկ խնամքի բանաձևը, համալիր ազդեցությունը սպիտակեղենի եւ հագուստին հաղորդում են արտասովոր փափկություն եւ մետաքսանմանություն։ Ես բազմիցս անգամ եմ այս օգտագործել, պարզապես այսօր որոշեցի իր ինֆորմացիայով ձեզ հետ կիսվել։ Կոնդիցիոները ուրեմն պարունակում եւ վերականգնում է գործվածների մանրաթելերը, վերացնում է խավոտությունը, կանխելով նուրբ մաշկի գրգռումը։ Բարելավում է ուրեմն խավոտ եւ բամբակյա գործվածքները, բաղնիքի խալաթները, անկողնային սպիտակեղենը եւ սրբիչները, անձեռոցիկները, ուրեմն հագուստի կլանող հատկությունները, նուրբ փոշեգույն հիպոալերգենային բույր ունի, ինձ շատ է դուր գալիս, շատ նուրբ է բույրը, մաշկաբանորեն այն ուղղակի հաստատված է Դերմատեստ միջազգային ինստիտուտը, Գերմանիա, սուպեր խտանյութը, 30 լվացք է սրվակում, կարող եք օգտագործել, մաշկաբանորեն հաստատված զգայուն մաշկի համար հյուսվածքների ինտենսիվ փափկեցումը, բարելավում է հյուսվածքների ուրեմն կլանող ունակությունը, վերականգնում է մանրաթելերը, վերացնում է խավոտությունը, պաշտպանում մաշկը կոշտ տացած մանրաթելերից եւ գործվածքների ծալքերից, հեշտացնում է չոր լվացքի եւ հաստ գործվածքների արդուկումը, հեռացնում է ստատիկ էլեկտրականությունը, թեթև հիպոալերգենային բույր, մաքրության եւ թարմության, նույնպես ինձ դա գրավում է, առաջարկում է մանկական հագուստ լվանալու համար 0+ է, երաշխավորում է տնտեսող սպառում, մեկ սրվակը նախատեսված է 30 լվացքի համար, այս սրվակի մասին է։ Կենսաքայքայվող է, չի պարունակում ֆոսֆատներ եւ ներկանյութեր, հարմար է սեպտիկներով տների համար, փորձարկված եւ հաստատված է հալալ համակարգով, առանց ուրեմն հոտի, չոր սպիտակեղենի ուլտրակոնդիցիոների օգտագործման արդյունքը սպիտակեղենն ու հագուստը ավելի քիչ են ճմրթվում, հեշտ արդուկվում են, շատ ավելի երկար է մնում թարմ եւ ուրախացնում են ձեզ հաճելի բույրով, որը կարծում եմ շատ կարեւոր է, եւ նուրբ հպումներով։ Էկոլոգիապես մաքուր կազմ ունի, նայեք ինչքան կարեւոր է, բնական ճարպաթթուների, եթերների ածանցյալները ակտիվորեն փափկեցնում են եւ կանգնում են գործվածքների մանրաթելերը ջրի եւ լվացող միջոցների ազդեցության տակ, վերացնում է ստատիկ էլեկտրականությունը ոչ իման սախարոզի եւ արմավենու յուղի հիմքով, յուրահատուկ հավելումով, որը նույնպես նույնական է մարդու մաշկի լիպիդներին, բարելավում է հյուսվածքներին ուրեմն ներծծող կարողությունը, բարձրացնում է զգայուն մաշկի պաշտպանիչ ուրեմն պատնեշը, հատուկ օրգանական պոլիմերներ է պարունակում, որը կլանում եւ պահպանում է ժամանակակից սինթետիկ եւ բնական գործվածքների շնչառությունը, պահպանում է սպորտային ուրեմն նյութերի պաշտպանիչ եւ խոնավությունը մաքրող հատկություններով, բուրավետ նյութերի հիպոալերգիկ բաղադրությունը հեռացնում է տհաճ հոտը եւ իրերին հաղորդում է նուրբ բույր։ Հանքային աղը, կալցիումի քլորիդը պահպանում է արտադրանքի հեղուկի անհրաժեշտ խտությունը, որը օպտիմալ է լվացքի մեքենայում եւ օգտագործման համար, կենսաքայքայվող կոնսերվատը կանխում է վնասակար միկրոօրգանիզմների զարգացումը։ Ահա, տեսեք, ինչքան հետաքրքիր ինֆորմացիայով կիսվեցի, դուք չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, իսկ ես լինքը նկարագրության բաժնում կտեղադրեմ, որպեսզի կարողանաք ինքներդ էլ ձեռք բերեք եւ օգտագործեք։ Առայժմ։